Հրազդանի քաղաքապետի ընտրություններին մասնակցող քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Սասուն Միքայելյանի նախընտրական շտաբի ղեկավար պատգամավոր Նիկոլ Փաշինյանն ահազանգում է ընտրակաշարքի բաժանման դեպքերի մասին։ Փաշինյանի խոսքով իրավապահ մարմիններն անգործություն են ցուցաբերում։ Ես ոստիկանության ներկայացուցիչներին հարցնում եմ, ձեր մոտ օպերատիվ տվյալ չկա այդպիսի։ Ու իրենք ըստ էության կարկամում են։ Հասկանուք, ընտրակաշարք բաժանելը դա հանցագործություն է, որը հիմա այս փուլում այսօր գտնվում է նախապատրաստման եւ իրականացման շրջանում։ Ավելի ուշ Միքայելյանի նախընտրական շտաբ եկավ ոստիկանության Կոտայքի մարզային վարչության պետ Լաերտ Գրիգորյանը։ Նա վստահեցնում էր, որ հնարավոր ընտրախախտումների դեպքում ոստիկանությունը պատժելու է հանցագործներին։ Իմացեք, տենց կա եւ տենց է լինելու։ Մեզ համար մենք ասում եմ, մենք միայն կատարելու ենք օրինականությունն ենք պաշտպանելու։ Եվ որից է մեկը, եթե մի սխալ թույլ տա, ուրեմն սխալի համար իրենք կպատժվեն օրենքի սահմանը։ Նիկոլ Փաշինյանն այսօր տարածել է տեսանյութ, որտեղ երևում է, թե ինչպես է Կոճոր թաղամասի բնակիչներից մեկը պատմում, որ թաղապետարանի շենքից գումար է վերցրել։ 10,000 տվի։ Կոճորի բնակիչներից մեկը Սիվիլնեթին պատմեց, որ իր ծանոթներից մեկը ևս գումար է ստացել այնտեղից։ Երեի գնաց իրեն լուվոյ մուտը դեմեր։ Հա։ Ոսի դեմեր դրեի հիշ մի կնգար կոշոր էլի։ Գնաց էի որ դուզ նոսեն փողի դուզը։ Ոսավ գնաց դուզ մորդ էս կորը շելտ։ Գնաց էի բայի մուտըն չի խորեն ուրիշ տեղը։ Կոճորի թաղապետ Լովա Օհանյանը մինչդեռ հերքում է ընտրակաշարքի բաժանման մասին լուրերը։ Էդո ասավ քեզի։ Ինքը հարցնում է։ Ես ասում եմ քեզ ով ասավ որ դու ասում ես, ինձ մի հարցրու այտենց է։ Բայց ով ասա, բոլոր տեղերն էլ դիկա, բոլոր տեղերն էլ դիկա։ Դուք սխալ եք խոսում։ Ես ի՞նչ եմ խոսում։ Սխալ եք խոսում։ Պարոն Դանելյան, ես նախապես շնորհավորում եմ ձեզ։ Մինչ Սասուն Միքայելյանի շտաբը գնում էր ընտրակաշարքների ահազանգերի հետևից, գործող քաղաքապետ հանրապետական Արամ Դանելյանը նախընտրական հանդիպում էր ածկացնում Ջրառատ թաղամասի բնակիչների հետ։ Կիրակի սպասվող ընտրություններին Դանելյանն արդեն 4-րդ անգամ է մասնակցում, ու քաղաքը ղեկավարում է արդեն 14 տարի։ Նախորդ ընտրություններին Դանելյանի հիմնական մրցակից Սասուն Միքայելյանը գործող քաղաքապետին պարտվել է 1500 ձայնի տարբերությամբ։ Նախընտրական հանդիպմանը մասնակցում էր նաև Կոտայքի մարզպետ Կարապետ Գուլոյանը, թե մարզպետը, թե գործող քաղաքապետ Դանելյանը հերքում էին ընտրակաշարքի բաժանման մասին տեղեկությունները։ Պարոն Դանելյան, հանդիմությունից ասում են ընտրակաշարքի հետ կապված։ Էդպիսի բան չկա։ Այդ ուղղությամբ արդեն հաղորդակ։ Կոճորի գյուղապետանում այսօր մենք էլ վականատես եղանք, որ մարդիկ այդպես փող են բաժանում։ Ես էդպիսի ինֆորմացիա չկա։ Մարդիկ են պատմել, որ պատմելով չի, դա իրենց հայտարարություն տվեք ոստիկանություն, բախի չեք տալիս ոստիկանություն։ Հայտարարություն արդեն տվել են ընդդիմությունից։ Ես շատ լավ, թող ոստիկանությունը զբաղվի։ Հրազդանցիները մեսեջրույցում կամ հայտնում էին գործող քաղաքապետին իրենց աջակցության մասին, կամ խոսափում էին ասել, թե որ տեխնացուին են նախընտրում։ Դուք ո՞ւմ եք աջակցում օրինակ։ Ես հələ ոչ մեկին էլ չեմ աջակցել։ Հələ չեմ կողմնավորոշվել։ Դա վայնի բանն է։ Տարնիա Թակուն։ Ուրեմն ասեմ, դա էսի 4-րդ անգամ, 4 անգամ, 4, 16 տարի ուղիղ։ Այտենց մարդ այդքան լավ։ Ես չի պատկերացնում Դանելյան Արամից ենկում կամ առաջ ինչ-որ մեկին։ Տես հրապարակի շնորհությունը, բայց փոփոխությունը երեխեքը խաղումում շատ հաճելի է։ Երբ պետք է մնաց, չեմ կարասը։ Այսքան աջակցում եք գործով կա։ Այո։ Տեխնատունեցում եք աջակցում։ Դե, դա, թողենք, թողենք, վերջին օրվան։ Հատուկ ոչ մեկի կողմնը չեմ պահում աղբերս, այդ օրը կընտրությունս կատարեմ, կընտրեմ։ Իսկ 14 տարիա նույն քաղաքապետն է, իր աշխատանքը ո՞նց է գնահատում որպես Հրազդանի քաղաքացի։ Չեմ ուզում բացասական բան ասեմ, այդ իմ գնահատելու բանն էլ չի, մի բան եմ ուզում ասեմ, որ գոնե օրինակ մագապարտեզներ կուզեմ որ ջերցեմ։ Դե չեմ ենք արեստանց ունենք, ես գործից գալիս եմ տուն, երեխով վրիցին վրիցն էին հոտնակալի, պեջի հոտնակալի։ Ընտրությունները Հրազդանում տեղի կունենան ապրիլի 17-ին, երկու հիմնական մրցակիցներից բացի ընտրապայքարի մեջ է մտել հայկական վերածնունդ կուսակցությունից Արթուր Միսակյանը։ Արահարությունյան, Նարեկ Հայրյան, Սիվիլնետ։